ՍիվիլՆեթը շարունակում է ուղիղ հեռարձակումը։ Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովհաննիսյանը հաղորդում է, որ հարավում ծանր ու համառ մարտեր են։ Քիչ առաջ ադրբեջանական զինուժի ևս մեկ Su-25 գրոհիչ է խոցվել Արցախում։ Այս մասին հայտնել է Արցախի զինված ուժերի հոբ զորքերի շտաբի պետ Գարիկ Մովսեսյանը։ Եվս մեկ Su-25-ի խոցման մասին պաշտպանության բանակը տեղեկացրել էր 3։ Թուրքիան հրաժարվում է տրամադրել իր օդային տարածքը դեպի Հայաստան հումանիտար բեռի տեղափոխման համար։ Հայաստանի քաղաքացիական ավիացիայի պետական կոմիտեն հայտարարություն է տարածել։ Հոկտեմբերի 15-ին նախատեսված Qatar Airways ավիաընկերության դեպի Հայաստան հումանիտար բեռ տեղափոխող Լոս Անջելես-Երևան չվերթը չի կայանալու, ինչի առնչությամբ ավիաընկերությունը հիմնավոր պատճառ չի նշել։ Հումանիտար բեռը ամերիկահայ համայնքի կողմից է, որն ուղարկվում էր արցախ-ադրբեջանական պատերազմից տուժած խաղաղ բնակիչների համար։ Ավիաչվերթի չեղարկման մասին Qatar Airways-ը Հայաստանի քաղաքացիական ավիացիայի կոմիտեին տեղեկացրել է հոկտեմբերի 14-ին։ Օդանավը պետք է անցներ Թուրքիայի օդային տարածքով, Թուրքիան սակայն խոչընդոտներ է հարուցում Հայաստան տեղափոխվող հումանիտար բեռի համար։ Այլ երկրների, օրինակ Ռուսաստանի Դաշնության կամ Վրաստանի տարածքով օդանավի նոր թռիչքուղու կազմակերպումը ժամերի հարց է, ուստի ավիաընկերությունը պարտավոր է գտնել այլ ճանապարհներ հումանիտար բեռը տեղափոխելու համար։ Վստահելի աղբյուրներից ստացվող տեղեկություններն այս պահին հիմք են տալիս ենթադրելու, որ Qatar Airways-ն այդ բեռը չի կարողանալու տեղափոխել։ Հիմքեր ունենք նաև պնդելու, որ Թուրքիան միտումնավոր է փակել օդային ճանապարհը։ Առաջին անգամ չէ, որ Թուրքիան խոչընդոտում է դեպի Հայաստան բեռնափոխադրումները։ Այդ երկիրը դեռևս պատերազմից առաջ սկսեց խոչընդոտներ ստեղծել ավիաընկերությունից պահանջելով բեռների մանրամասն ցանկը իր օդային տարածքով անցնելիս։ Չնայած օդային տարածքի տրամադրումը յուրաքանչյուր երկրի սուվերեն իրավունքն է, սակայն միջազգային պրակտիկայի համաձայն տվյալներ պահանջում են միայն վտանգավոր բեռների մասին, արտակարգ իրավիճակներում ճիշտ արձագանքելու համար։ Այս բեռն ընդ որում զննման փուլն անցել էր, նշել է քաղավիացիայի վարչության պետ Տաթևիկ Ռևազյանը։ Դեպքի առնչությամբ Հայաստանի քաղաքացիական ավիացիայի կոմիտեն դիմել է Aeronovization անվտանգության կազմակերպությանը Eurocontrol-ին։ Այս օրերին դեպի Հայաստան քանիցս բեռնափոխադրումներ են իրականացվել ԱՄՆ-ից, Ֆրանսիայից և Ռուսաստանի Դաշնությունից։ Բեռների փոխադրումը հիմնականում իրականացվում է քաղաքացիական ավիացիայի կոմիտեի և հայկական ավիափոխադրողների համագործակցությամբ։ Ավիաընկերությունները դա անում են ոչ առևտրային հիմունքներով։ Լեռնային Ղարաբաղում խաղաղապահության հարցն ակտիվորեն քննարկվում է Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում։ Այս մասին հայտարարել է ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի հետ հանդիպման ժամանակ։ Ինչպես նշել է Զասը, նա հանգամանալից զրույց է ունեցել պետության ղեկավարի հետ այն իրավիճակի մասին, որը ստեղծվում է ՀԱՊԿ տարածաշրջանում։ Մասնավորապես կողմերը խոսել են Լեռնային Ղարաբաղում իրավիճակի սրման, Qırğızstանում և Բելարուսում տիրող իրավիճակների մասին։ Իր հերթին բելտագործակալության հաղորդմամբ կազմակերպությունում նշել են, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության սրացումից հետո պաշտոնական դիմումներ ՀԱՊԿ մշտական աշխատանքային մարմիններին հայկական կողմից չեն ստացվել։ Միևնույն ժամանակ ՀԱՊԿ մշտական խորհրդին ներկայացվել է Հայաստանի վարչապետի ուղերձը, ՀԱՊԿ-ում Հայաստանի մշտական ներկայացուցչի և արտաքին գործերի նախարարության հայտարարությունները։ Ավելի վաղ գլխավոր քարտուղարն արդեն անհանգստություն էր հայտնել հակամարտության սրացման կապակցությամբ։ ՀԱՊԿ-ը կոչ է արել հակամարտող կողմերին հասնել խաղաղ կարգավորման և ձեռնպահ մնալ սադրիչ գործողություններից։ Հայկական միասնական տեղեկատվական կենտրոնն ամփոփել է հակառակորդի կորուստները։ Վերջին տվյալներով Հայաստանի զինված ուժերը խոցել են հակառակորդի 180 ԱԹՍ, 16 ուղղաթիռ, 20 ինքնաթիռ, 546 զրահատեխնիկա, 4 տոս։ Ադրբեջանական կողմն այս պահին ունի 5839 զոհ։ Այս պահին առաջարկում եմ դիտել իմ գործընկեր Թաթուլ Հակոբյանի հարցազրույցը Էդմոն Մարուքյանի հետ։
Ողջույն, ՍիվիլՆեթի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ Էդմոն Մարուքյանին, ազգային ժողովի պատգամավոր Լուսավոր Հայաստան կուսակցությունից, բարև ձեզ պարոն Մարուքյան, շնորհակալ եմ, որ եկաք տաղավար այս դժվար Հայաստանի համար դժվար օրերին, կարծում եք, չէ՞, որ Հայաստանը ապրում է իր պատմության դժվար օրերից մեկը, դժվար ժամանակաշրջաններից մեկը։ Կարծում եմ վերջին 25 տարում եւ ամենադժվար ժամանակաշրջանն է։ Ինչ երգ եք տեսնում, ինչ պիտի անենք, ինչն ենք սխալ անում, ինչն ենք ճիշտ, ինչ եք մտածում, ինչ պետք է անենք այս վիճակից դուրս գալու համար։ Հենց հիմա իրավիճակն այնպեսին է, որ պետք է ամեն ինչ անենք, որ ունենանք հրադադար, կարողանանք վերախմբավորվել, կարողանանք արձանագրել ինչ ունենք եւ մենք որտեղ ենք հիմա գտնվում, թե կորուստների, թե ձեռքբերումների իմաստով, որից հետո նոր կարողանանք որոշումներ կայացնել։ Այս պահին մեզ պետք է անպայման հրադադար, այսինքն այն ինչ որ իշխանությունը ամսի 10-ին հոկտեմբերի ստորագրել է, դա պետք է իրագործել այս պահին։ Քանի որ դա չի իրագործվում եւ կռիվը շարունակվում է, դա պետք է իրագործել, այսինքն այս պահին պետք է հրադադար։ Ինչ պետք է անենք մենք ինչ պիտի անենք, որ դա իրականացվի։ Մենք մենակ չենք, այդ դիմացից կրակում են, չեն հարգում։ Ինչ պիտի անենք։ Կամ ինչն ենք սխալ անում, ինչը ճիշտ չենք անում։ Ես հիմա չեմ կարող շատ սխալներից խոսել, որովհետև ռազմական դրությունը ավելի շատ պետք է խոսել, այսօր ինչա պետք անել։ Քանի որ Ռուսաստանի Դաշնությունն է միջնորդը եղել հրադադարի ստորագրման եւ հովանավոր է այսպես։ Հումանիտար հրադադարի մասն է խոսքը գնում։ Պետք է Ռուսաստանի Դաշնությունից պահանջել հրադադարի ապահովում։ Դա ոնց է լինում։ Դա, չգիտեմ, հրապարակային հայտարարությունով է, տեքստով է, թե Մոսկվա թռչել գնալ Վլադիմիր Պուտինին ասել, որ հրադադարը ստորագրել ենք ձեր միջնորդությամբ, եկեք այդ հրադադարը պարտադրեք, ինչ որ ձևով, բայց պետք է պահանջել, որ Մինսկի խմբի համանախագահ երկիրը, որը միջնորդել է հրադադար, այդ հրադադարը տեղի ունենա։ Ավելին, Ռուսաստանի միջնորդությունը ողջունվել է Միացյալ Նահանգների կողմից, Ֆրանսիայի կողմից եւ նաեւ միջազգային հանրության կողմից, բոլորի կողմից եւ հետեւաբար լեգիտիմ իրավունք ունի այսօր Ռուսաստանի Դաշնությունը այդ հրադադարը պարտադրելու։ Այդ պարտադրել բառի մեջ ես նաեւ տեսնում եմ ռազմական ներգործություն նաեւ, որովհետեւ վերջին հաշվով այս տարածաշրջանում իրավիճակը փոխվում եւ Թուրքիան իր ազդեցությունը գնալով մեծացնում է եւ այդ ազդեցությունը մեծացնում է ի հաշիվ Ռուսաստանի Դաշնության։ Բնականաբար մենք ենք կռիվ տվողները, մի կողմից մենք, մի կողմից Ադրբեջանը, Թուրքիայի աջակցությամբ, բայց Թուրքիայի ազդեցության մեծացման մասին է խոսքը գնում, ի վնաս եւ ի հաշիվ Ռուսաստանի Դաշնության։ Ռուսները դա չեն հասկանում, որ մենք պիտի, գիտեք, այս տաղավարում շատ հյուրերի եմ ընկալում, բոլորը ասում են Ռուսաստանը չի հասկանում կամ ակնարկում են։ Ռուսները չեն հասկանում, որ մենք պիտի ասենք իրենց։ Վստահ եմ, որ Ռուսաստանը հասկանում է, որ իր ազդեցության գոտին նվազում է այս պատերազմի արդյունքում եւ այդ առումով պետք է մենք նաեւ գործուն ջանքեր գործադրենք ակտիվ, սա մեկ, եւ երկրորդը նաեւ պետք է մի բան արձանագրել։ Ինձ մոտ տպավորություն կա, որ բոլորը կարծում են, թե Ռուսաստանը ունի անսահմանափակ ազդեցություն, բայց աշխարհը փոխվել է։ Ռուսաստանն էլ չունի անսահմանափակ ազդեցություն եւ չկա ինչ որ երկիր, որ ունենա անսահմանափակ ազդեցություն։ Անկամ Միացյալ Նահանգները այսօր չունի անսահմանափակ ազդեցություն այն տիրույթներում, որտեղ ունեին անսահմանափակ ազդեցություն։ Հետեւաբար հաշվի առնելով նաեւ այսօրվա իրողությունները, պետք է հասկանալ, որ այդ ազդեցությունը անսահմանափակ չի եւ հետեւաբար շատ կարեւոր է, որ նաեւ մեր կողմից մենք էլ ջանքեր գործադրենք, որ այս ազդեցությունը կիրառվի։ Ինչ վերաբերում է որ նրան, որ մենք ինչի ենք, ինչ ունենք, ասես տեսեք, մոսկովյան առաջարկը արտգործնախարարների հրավերը եղել է հոկտեմբերի 10-ից ավելի շուտ։ Շաբաթ եւ անգամ երևի թե մի 10 օր շուտ։ Այսինքն կռիվը 3 օր, 4 օր սկսվել էր պատերազմը, ՌԴ առաջարկը եղել է, որ երկու արտգործնախարարներին հրավիրում են Ռուսաստանի Դաշնություն։ Եթե մենք ավելի շուտ միգուցե նախաձեռնեինք այս առումով, ավելի շուտ կարող է այս իրագործվեր։ Սրանք հարցեր են, որ հետո ենք քննարկելու։ Հիմա ուղղակի դրա ժամանակը։ Բայց պետք է ամեն ինչ անել, որ լավ, ամսի 10-ին եկել ենք Մոսկվա, ստորագրել ենք փաստաթուղթ, որով նաև ընդունել ենք, որ Մինսկի խմբի համանախագահների ֆորմատը անփոփոխելի է, ստորագրել ենք մենք։ Եվ հետևաբար նաև պահանջելու ենք, որ այ ախպեր ջան, մեզ կանչեցիք, ստորագրեցիք։ Նաև պարտավորություններ ենք ստանձնել, որ գալիս ենք բանակցելու բազային սկզբունքների հիման վրա, ընդունում ենք, որ Մինսկի խումբը անփոփոխելի է, բանն է, չէ, պարտավորվել։ Հետևաբար դուք էլ որպես միջնորդ երկիր
ձեր ջանքերը գործադրեք եւ կանգնեցրեք հենց հիմա այս կռիվը հումանիտար նկատառումներ, որտեղ վերջին հաշվով է հիմա հումանիտար աղետ է, այն ինչ որ տեղի է ունենում, հումանիտար աղետ է։ Այսինքն բացի այն որ մենք դա պատերազմ բառն ենք օգտագործում, միջազգային հանրությանը ամեն օր մեր նամակներով, մեր ելույթներով սնուցում ենք, որ հիմա հումանիտար աղետ է տեղի ունենում 21-րդ դարում քաղաքակիրթ առաջադեմ մարդկության աչքի առաջ։ Ես ճիշտ եմ հասկանում, դուք ասում եք, որ ավելի պարզ ասեմ, էլի, ասում եք Նիկոլ Փաշինյան գնա Մոսկվա, Պուտինի հետ հանդիպի եւ ասա, որ ախպեր ջան, արի պարտադրի զինադադար։ Եթե ճիշտ թարգմանեցի, գուցե կոշտ ձևով, կոպիտ ձևով, բայց էությունը ճիշտ եմ հասկանում։ Ոչ ավել, ոչ պակաս կարծում եմ այո։ Այսինքն, տեսեք, գոյություն ունեն հարաբերություններ։ Հիմա կարող ամեն օր մենք զանգենք Մակրոնին, ամեն օր զանգենք Պուտինին, ամեն օր զանգենք Մերկելին, չգիտեմ ում։ Ակնհայտ է, որ այս տարածաշրջանում Ռուսաստանի ազդեցության տարածաշրջան է սա, եւ Ռուսաստանն է միջնորդ է եղել այս հրադադարի ստորագրման։ Հետեւաբար պետք է գնանք Մոսկվա եւ հենց Պուտինից այդ պահանջենք, Ռուսաստանի նախագահից պահանջենք։ Եթե զանգով դա չի լինում, ուրեմն պետք է գնալ Մոսկվա։ Այո, ինչու ոչ։ Որտեվ գիտեք, մենք այն ինչ որ այսօր կորցնում ենք կռվի ընթացքում, այն կյանքերը, որ մենք կորցնում ենք, այն գենոֆոնդը, որ մենք կորցնում ենք, դա ուղղակի անհամեմատելի է որևէ բանի հետ։ Որևէ չկա որևէ արժեք, որ ավելին է, քան այն ինչ որ մենք ամենօրյա ռեժիմով կորցնում ենք։ Եվ հետեւաբար չկա որևէ քայլ, որը չի կարելի անել, որը բերի նրան, որ կդադարի կռիվը եւ կհասկանանք ինչ են կանում շարունակության մեջ։ Գիտեք ինչ հետաքրքիր որն է դուք Հայաստանում միշտ ընկալվել եք որպես արևմտյան արժեքների դավանող ուժ եւ ընդհանրապես անգամ ամենաարևմտյան արժեքներ դավանող քաղաքական գործիչները սկսել են ավելի շատ խոսել Ռուսաստանի մասին։ Այս պատերազմի ժամանակ դուք եւ մնացած կոնկրետ դուք եկաք այն համոզման, որ խաղի կանոնները այստեղ կարող է փոխել, թելադրել միայն Ռուսաստանը։ Մենք միշտ ենք եղել այդ պատկերացման մեջ, մենք արևմտյան ընկալում ունեցել ենք այն պատճառով, որ մենք կողմ ենք եղել եւ այսօր էլ կողմ ենք Հայաստանի եվրոպական մոդելի պետության համակարգի առումով։ Այո։ Բայց մենք երբևէ հարց չենք դրել օրինակ, որ ռուսական բազան պետք է հանել Հայաստանից։ Մենք երբևէ հարց չենք դրել, որ Հայաստանը պետք է հապկից դուրս գա, երբեք։ Եվ այս առումով, այո, հիմա կան ուժեր, ովքեր որ նման հարցեր դրել են, նրանք դարձել են այսօր շատ ռուսական լոյալ կամ պրոռուսական ուժեր։ Եվ նրանք մեր պարագայում անգամ այս օրերին ծաղրոցանակի են ենթարկվում նաև, թեև դրա ժամանակն էլ չէ, որտեղ ժամանակը չի, հիմա ինչ որ մեկը այսօր է գիտակցել, որ սա Ռուսաստանի տարածքն է որպես ազդեցության գոտի, ոչինչ, դե հիմա է գիտակցել։ Բայց այն որ օրինակ մեր խմբակցությունը առաջին այցը արել է ռուսական ռազմաբազա Գյումրիում, որ մեր նորընտիր պատգամավորները իմանան ռազմաբազայի դերը, նշանակությունը եւ կարեւորությունը, դա ես եմ նախաձեռնել։ Եվ երբ որ ես 12 թվականին որպես Պաշտպանության հանձնաժողովի անդամ եմ այցելել որպես անկախ պատգամավոր, ես ինքս էլ չգիտեի, երբ որ այցելել եմ։ Ես հասկացել եմ եւ նաեւ գործընկերներիս եմ տալել, որ նրանք էլ տեսնեն այդ ամեն ինչը։ Բայց մարդիկ կան, այսօր Հայաստանում մարդիկ կան, որոնք չգիտեն, որ Հայաստանի երկու սահմաններ պահվում են Ռուսաստանի Դաշնության զինվորների կողմից։ Եվ դա կարմիր գիծ է թուրքական ներխուժումից կարծում եմ ես։ Այո, միանշանակ։ Հիմա տեսեք մենք 100 տարվա փորձ ունենք։ Ունենք 100 տարվա պատմություն ունի մոտավորապես պլյուս մինուս Գյումրիի ռազմաբազան։ 100 տարվա ընթացքում լավ ցեղասպանությունից հետո նայենք սովետական տարիներ, հետո էլ անկախության տարիներ։ Մի հատ կրակոց այդ կողմից եղել է թուրքական։ Մի հատ մեկը անցել է, եկել է հարձակվի Հայաստանի վրա։ Փորձ է, չէ, փորձած բան է, չէ։ Ես բանի Ուչենյանների եմ մասնակցել, զորավարությունների եմ մասնակցել ռուսական բազայի Պաշտպանության հանձնաժողովի որպես անդամ 5-րդ գումարման խորհրդանում։ Այդ ամեն ինչը տեսել են, գիտենք եւ գիտենք դրա դերակատարումը։ Եվ հետո այստեղ խոսալ անընդհատ ինքնիշխանություն բառը օրը 600 անգամ կրկնել, բայց չգիտակցել, որ երկրի երկու սահմանը ռուս զինվորն է պահում, ռուս սահմանապահն է պահում, համատեղ հայելի է։ Հա, կներեք դա արդեն բան է, էլի վերացական մարդիկ ինչ որ օթից բաներ խոսալով չի։ Դուք գիտեք Լավրովի պլանը ինչ է ենթադրում։ Դա չի հրապարակվել, բայց ես
Հա, ես ասեմ դա ինչ է ենթադրում։ Դրա մասին 2016-ին շատ են գրել դրա մասին։ Դա ենթադրում է հետեւյալը, ուրեմն ռուսները գալիս են, ռուսական խաղաղապահ ուժերը գալիս են, կանգնում են այս տարածաշրջանում, Արցախ-ադրբեջանական գոտում, մենք հետ ենք վերադարձում 5 շրջան, Ղարաբաղը ստանում է միջանկյալ մի քիչ ամուր կարգավիճակ, բայց որը անկախություն չի, ոչ էլ միացում է, բայց ոչ էլ վերադարձ Ադրբեջանի կազմ, այսինքն ռուսների ուզածը հետեւյալն է, ուրեմն խաղաղապահներ են մուտք գործում տարածաշրջան եւ կարգավիճակը անորոշ ապագային է թողում, բայց նաեւ միջանկյալ կարգավիճակ է, բայց սկզբից մենք 5 շրջան ենք տալիս, հետո 2 շրջան ենք տալիս, ըստ նույն այդ պլանի։ Այո, մոտավորապես դա է։ Ըստ նույն այդ պլանի։ Այո։ Բայց ուզում եմ ձեզ մի բան ասել։ Երեք ամբողջ Facebook-ը, սոցիալական ցանցերը խոսում էին այն մասին, որ Լավրովի պլանը Հայաստանում մերժված է իշխանության կողմից եւ այլն, փորձարու նաեւ դրա վրա որոշակի դիվիդենտներ շահել, բայց ուզում եմ մի բան ասել։ Լավրովի պլանը չգիտեմ, երբ է Ադրբեջանի կողմից ընդունելի եղել։ Այսօր այդ պլանը, եթե անգամ հայկական կողմը ասի ինձ համար ընդունելի է, Ադրբեջանի համար անընդունելի է, ուզում ուղղակի իրազեկել մեր ժողովրդին, որ այդ պլանը, որը որ մենք մերժում ենք հիմա, դա ընդունելի չի Ադրբեջանի համար։ Ինչու՞։ Որտեղ հիմա Ադրբեջանը կարծում է, որ ինքը ուժով կկարողանա գալ եւ այդ շրջանները վերցնել եւ կարիք չկա ինքը ինչ որ թուղթ ստորագրի, որի շրջանակներում կպարտավորվի ստատուսի ճանաչման մասով, որտեղ Լավրովի պլանը նաեւ ունի պարտավորություն այն կողմի համար, որ պետքա ճանաչվի Լեռնային Ղարաբաղի կարգավիճակ, ապագայում այդ ձեր ասած։ Այն ընթացքում որ խաղաղապահները պահում են։ Հիմա այն կողմը չի ուզում այդ պլանը։ Եվ դրա համար ինչ պետք է անել։ Դրա համար պետք է կանգնացնել կռիվը եւ շարունակել հասկանալ ոնց ենք ուժեղանում։ Մենք որևէ այլ ընտրանք այս իրավիճակում չունենք։ Պետք է կռիվը կանգնացնել, հասկանալ մենք ոնց ենք ուժեղանում։ Ուրիշ տարբերակ չկա։ Վերջին հաշվով թշնամին տարիների ընթացքում ուժեղացել է։ Մեր պատերազմը այսօրվա ցույց է տալիս, որ սա այն պատերազմները չի, անգամ ապրիլյան պատերազմը չի սա։ Մեր երկինքը ըստ էության դարձել է անպաշտպան եւ նրանք երկնքից ATS սարքերով կամ ավելի բացեմ անօթաչու թռչող սարքերով եւ ռակետներով շատ լուրջ խնդիրներ են լուծում։ Այսինքն սա այն ավտոմատներով կռիվը չի։ Եվ այս առումով է պետք շատ լուրջ քայլեր անել։ Հիմա նայում ենք օրինակ ռուսական զենք կա, Պանցիր, որը որ ծածկում է երկինքը անօթաչու թռչող սարքերից։ Մեզ նմանատիպ զենքեր է պետք։ Ընդ որում շատ արագ է պետք։ Մենք այս պատերազմին պատրաստ չէինք, թե թերագնահատել էինք հակառակորդին։ Ես կարծում եմ, որ մենք այս պատերազմին այս ձևով պատրաստ չէինք, ավելին նաև մենք թերագնահատել ենք սպասվող ահագնացող վտանգը, որովհետև այդ վտանգը ակնհայտ էր նաև հուլիսյան պատերազմից հետո։ Եվ տեղի ունեցավ այն ինչ որ մարդիկ երկար տարիներ պատրաստ են։ Այսինքն ինչ որ հռետորաբանությամբ անդադասել, ինչ են անդադասում։ Ասում մենք գալու ենք ռազմական ճանապարհով մեր խնդիրը լուծենք։ Հա։ Մենք էլ լսում ենք, չէ՞ որ իրանք ասում են, մենք գալու ենք ռազմական ճանապարհով մեր խնդիրը, ու մենք գիտենք, չէ՞ որ Թուրքիայի հետ են գալու։ Ոնց որ նորություն չէ մեզ համար։ Մենք գիտենք, չէ՞ որ Թուրքիայի աջակցությամբ են գալու։ Հա, չկա բան, որ մենք չգիտեինք։ Մենք գիտեինք, որ անօթաչու թռչող սարքերով են գալու։ Մենք գիտեինք, որ իսրայելական համագործակցություն կա եւ այնտեղ են հավաքում եւ նաեւ անընդհատ ստանում են։ Չկա բան, որ մենք չգիտենք։ Հավանաբար վարձկանների, ահաբեկիչների մասին չէ։ Թեև դա էլ առաջի Ղարաբաղի այստեղ գալուց ճանապարհին ես ուղիղ եթերում նայում էի վարչապետի գլխավոր խորհրդական գեներալ լեյտենանտ Վաղարշակ Հարությունյանի ասուլիսը ինձ հիմա ու եթեր էր գնում։ Ինքը ասում էր, որ 90-ականներից սկսած այսօրվա գլխավոր շտաբի պետը զբաղվել է ահաբեկիչների, վարձկանների ներգրավմամբ Ադրբեջանի կռվին իրանց կողմից։ Հետևաբար դա էլ գիտեինք, շատ։ Արցախի անկախության ճանաչումը, որի մասին շատ խոսվում է, ինչ կարող է տալ։ Ենթադրում ենք, որ վաղը ճանաչում է Հայաստանը։ Ուրեմն քանի որ պետքա հիմա արդեն կամաց սկսենք ավելի բաց խոսալ, չնայած ռազմական դրությանը շատ բան հիմա չեմ ասում ձեր եթերում, եթե Ռուսաստանի Դաշնությունը չի ճանաչում, հա, Ֆրանսիան է չեմ ասում, Ռուսաստանի Դաշնությունը իմաստ չունի, որ մենք ճանաչենք։ Ինչու՞, որովհետև ճանաչող երկիրը պետքա զենքով այդ անկախությունը պաշտպանի։ Հիմա մենք դե ֆակտո ճանաչած երկիր ենք։ Մենք այսօր զենքով
ու ամեն ինչով պաշտպանում ենք այդ անկախությունը։ Բացի մեզ ուրիշ որևէ մեկը չի պաշտպանում այդ անկախությունը։ Հետեւաբար, եթե օրինակ Ուրուգվայը ճանաչի այսօր, դա ոչինչ չի, կամ Կիպրոսը ճանաչի այսօր, շատ լավ է, կողջունենք, ընտիրակ, ուրախանանք, բայց հիմա պատերազմի վրա կունենա 0 ազդեցություն։ Ավելին կարող է ավելի սրի, դա ասեմ։ Հետեւաբար, եթե օրինակ Ռուսաստանի Դաշնությունը չի ճանաչող երկիրը, համանախագահ երկրներից գոնե մեկը, հա, որը պատրաստ է գա զենքով զրահով պաշտպանի։ Ես կարծում եմ մեր ճանաչելը անիմաստ է։ Ինչի մասին բացի հրապարակային բազմից ասել եմ, նաև փակ հանդիպման ժամանակ նաև վարչապետին եմ ասել։ Որ այստեղ մեր ճանաչման հարց հիմա նախաձեռնելու ժամանակը չի։ Եթե մեր գործընկերները համանախագահ երկրների այդ գծի մեջ չեն կոպիտ ասած, հա, անիմաստ է ուղղակի։ Դա կբերի նաև պատերազմի ընդդեմ Հայաստանի ու Հայաստանի տարածքի։ Այս պայն հիմա Հայաստանի տարածքի վրա ակտիվ գործողություններ չկան։ Հա, բայց հարվածում են։ Հարվածում են, այո։ Դե հիմա իրանք էլ ասում են դուք էլ հարվածել եք Գյանջային։ Բայց ուզում եմ ասեմ, մենք պատերազմական գործողություններ չունենք այս պայն օրինակ։ Տավուշի ուղղությամբ, Եղեգնաձորի կամ Հարավի այն մյուս ուղղություններով։ Դե բան, եթե մենք հիմա ճանաչենք, մենք այդ ուղղություններով եք ունենանք պատերազմական գործողություններ։ Իսկ եթե մենք չենք կարողանում հասնել նրան, որ Ռուսաստանը ճանաչի, ուրեմն անիմաստ է, որ մենք հիմա ճանաչենք։ Հավատում եք, որ Ռուսաստանը կճանաչի։ Գիտեք, ոչ մի բան չի բացառում։ Որևէ մեկը չէր հավատում, որ Ռուսաստանը մի օր կարող է ճանաչել օրինակ Հարավային Օսիան եւ Աբխազիան։ Բայց իրանք ճանաչեցին, հիմա իրանք իրանց ուժով պահում են։ Ես ճիշտ եմ հասկանում, որ դուք դեմ չեք, որպեսզի ռուսական խաղաղապահներ մտնեն մեր տարածաշրջան։ Ճիշտ եմ, չէ՞ հասկանում։ Բաց տեքստով եք, չէ՞ դա ասում։ Տեսեք։ Եվ նույնը կասեիք 1 ամիս առաջ նախքան պատերազմը, թե պատերազմի մեջ մտանք նորը զգացինք, որ չէ։ Հիմա իրողություններն այլ են, նախ Ռուսաստանը խաղաղապահ ուժեր բերելու օրակարգ չունի։ Կա առաջարկություն մոնիտորինգի վերիֆիկացիայի մեխանիզմների, որը նաև պարոն Զորաբ Մնացականյանը մեր նախարարը Մոսկվայում ասել է իր հայտարարության մեջ Լավրովի հետ խոսակցության ժամանակ հրապարակային կա, որ պետք է ամեն ինչ անենք վերիֆիկացիայի մեխանիզմները ներդնենք։ Դա նշանակում է մարդիկ, հողի վրա կանգնած մարդիկ, ովքեր մոնիտորինգ են անում առաջնագիծը, որ հրադադարը պահպանվի, բայց Ադրբեջանը դեմ է դրան։ Դա էլ ձեզ տեղեկացնեմ այստեղ։ Այսինքն, այսօր Հայաստանում քննարկում են մենք կողմ ենք թե դեմ, դե մի հատ նայեք, տեսեք նրանք կողմ են, նոր դուք քննարկեք դուք կողմ եք թե դեմ։ Ես կարծում եմ, որ այո, մեզ օդի պես պետք է մոնիտորինգի այդ մեխանիզմը, դիտորդներ սահմանի վրա, որոնք որ կհսկեն հրադադարը։ Քանի որ հրադադարի հովանավորը եղել է ՌԴ-ն, իրենք կարող են լինել այդ դիտորդները, բայց նաև կարող է լինել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրներից։ Օրինակ, եթե ռուսը, ֆրանսիացին եւ ամերիկացին գան մոնիտորինգ անեն այնտեղ, կռիվը կկանգնի։ Կռիվը կկանգնի։ Եթե ֆրանսիացին ու ամերիկացին չեն ուզում գան, գոնե եթե ռուսն էլ գա, ելի կռիվը կկանգնի։ Բայց ես ձեզ տեղեկացնում եմ, որ Ադրբեջանի համաձայնությունը դրա համար պետք է, իսկ Ադրբեջանը դեմ է դրան, որովհետև կարծում է, որ ինքը հիմա ռազմական ճանապարհով այս խնդիրը լուծելու է ու գնում է այդ ճանապարհով։ Դուք հավատում եք, որ Ադրբեջանում այդքան դες էйֆորիայի մեջ են, որ նայեք, եթե մենք ուղղակի նայում ենք քարտեզին եւ տեսնում ենք, թե ինչի են հասել ադրբեջանցիները, գիտեք, այդ օգտագործելով այս աննկարագրելի չափի զինտեխնիկա, իրենք շատ բանի չեն հասել։ Եվ դժվար է ասել, թե դրանք առաջ կարող են նախ շարքային ժողովուրդը, Քյասի, Քյուսուփ, Սովատ ծարավ ապրող Գյանջայում եւ մյուս գյուղերում բանջարեղեն աճացնող եւ Մոսկվա արտահանող չի հասկանում, ինչ ռազմական ուժերն են կենտրոնացվել եւ կիրառվել եւ ոչնչացվել մեր կողմից եւ ինչ հաջողություններ ունեն։ Այդ ժողովուրդը օքեյ է, որ ինչեր կարենան իրանք գրավեն մեր ազատագրած տարածքներից, դա լինի իրանց համար հաղթանակ։ Եվ այդ ժողովուրդը ռազմական փորձագետ չի, որ ասի, վայ, բա մենք կորցրել ենք, չգիտեմ ինչեր բան։ Պրոպագանդան փակ երկրի դա վաճառելու է։ Փակ հասարակության։ Այո, փակ հասարակության վաճառելու է որպես հաղթանակ եւ այդպես էլ անելու են։ Եվ անում են։ Հիմա այդ նույն բանը պլյուս մինուս մոտարապես արին ապրիլյան պատերազմի ժամանակ։ Եվ 400 հեկտար է եղել, դա հիմա շատ ավելին է, ճիշտ է։ Հիմա ինչ է եղել իրանց դժվար է դա իրանց երկրում վաճառել։ Բայց մի բան էլ ասեմ, մեզ ինչի է հետարքրում Ադրբեջանի ներսում դա կարողանում են վաճառել թե չէ։ Դա մեզ ինչ է տալիս։ Ուզում է կարողանան վաճառել, ուզում է չկարողանան վաճառել։ Կամ ասենք, որ Ադրբեջանում 6000 զորք կա, դա ինչ է փոխում Հայաստանի համար։ Դա ինչ է էլի մեզ տալիս։ Կարող 4000-ը բան են, զինյալներ են։ Կարող ավշե չի էլ իմացվելու այդ ովքեր են զոհվել։ Ընդհանրապես տանելու են միտեղ եղբայրական գերեզման լցնել, բրցնեն։ Դա մեզ Ադրբեջանի հարցերին չի հետաքրքրում։
որ մեր երկրում անդադ ինչ-որ հրճվանք եմ տեսնում, որ այնտեղ էսքան է, այնտեղ եմ։ Մեր ամեն մի կորուստը մեզ համար 50 անգամ ավելի մեծ կորուստ է, քան իրաց կորուստները։ Ինչ 10 միլիոն ազգա, 10 միլիոնից ազգա էլի։ Այսինքն մենք իրանց տեղը ինչի մանենք։ Դուք նաև հանդիպումներ ունենում եք այս օրերին միջազգային կազմակերպությունների դեսպաններին։ Ինտենսիվ։ Այ ինչ են իրենք ասում, իրենք ինչ են մտածում, իրենց կարծիքը որտեղ իրենք էլ այդ բաց չեն արտահայտվում, հա, մտահոգություն են հայտնում ու շատ բան հասարակությունը չի իմանում։ Կարող եք ինչ-որ բաներ ասել։ Չեմ կարող անուն տալ, բայց այո, անուն մի տվեք, բայց էությունը արևմտյան երկրների դեսպանների հետ եմ խոսել։ Դեսպաններից մեկը չասեմ որ երկրի ասեց at the end geography wins վերջում հաղթում է աշխարհագրությունը հիմա ասում եմ եթե դուք տեսնում եք որ ռուսը կարա ձեզ օգնի դիմեք թողա ձեզ օգնի աղբեր ջան մեզանից ինչ եք ուզում մենք տեսնում ենք որ ստե մենակ ռուսը կարա ձեզ օգնի այսինքն եթե դա արևմտյան երկրի դեսպանը հասկանում է ոնց կարա հողի վրա քայլող հայ մարդը չհասկանա տենց ոնց հա դա լինում է ուզում հասկանամ Արևմտյան երկրի դեսպանը, որ օրինակ ունի վատ հարաբերություններ Ռուսաստանի հետ։ Ինքը դա հասկանում մենք օքեյ ենք ընդհանրապես, եթե կան որևէ ձևով միջամտեն պաշտպանեն, որտեղ մեզ պետքա որ այս անունայությունը կանգնի։ Մենք ուրիշ շահ չունենք ստե։ Եթե դա հասկանում Արևմտյան երկրի դեսպանը, ասենք ես ապշած եի ուղակի։ Ոնց կարող է ասենք հայ մարդիկ դա չգիտակցեն, չհասկանան։ Բայց այդ ընդհանուր աուրան են, որ այո, մենք արձանագրել ենք, որ իրանք են հարձակվել, արևմտյան երկրներն են ասում։ Մենք արձանագրել ենք, որ տերորիստներ են կողմից կռվում, բայց մեր ազդեցությունը Թուրքիայի վրա այնքան է, ինչքան կա։ Մարդիկ չեն կարողանում սկի Կիպրոսի հարցով ազդեն, Հունաստանի ջրերի հարցով ազդեն։ Գերմանիայի արգոսնախարարը թռնում է գնա Հունաստան, որ իրանց ասի, որ թողեք, որ թուրքական նավը մտնի ձեր ջրեր, որովհետև ուրիշ ձևի չեն կարող բանել։ Էս է այսօրվա իրողությունները։ Հիմա Եվրոպայի ազդեցությունն էլա փոխվել, Ռուսաստանի ազդեցությունն էլա փոխվել, Ամերիկայի ազդեցությունն էլա փոխվել։ Այդ ամեն ինչը պետք է հասկանալ։ Եվ վերջում, եթե խորհուրդ տաք, հիմա ես հասկանում եմ, որ բոլորը խորհուրդ են տալիս, բայց դուք ի վերջո ընդդիմության առաջնորդներից եք կամ առաջնորդն եք, ինչ խորհուրդ կտաք իշխանություններին, ինչ անել։ Այս դժվար է, չէ՞, այս հարցն է, չէ՞ միշտ վերջում գալ, ինչ անենք։ Ուրեմն չպետք է որևէ միջոց դրվի, որ օրինակ կարող է դա մի 5 օրից փորձենք, այս ձևով ձևակերպեմ, հա։ Ես քիչ առաջ խոսեցի մոսկովյան պլաշատկայի մասին։ Երբ որ այդ առաջարկն արվել էր, մեր սոցցանցերը ձեռ էին առնում։ Որ Մոսկվայի կողք չկա, ով եք դուք բանում, հոկտեմբերի 1-2-ն էր։ Կարամ դատաներով նայեմ ասեմ։ Բայց հոկտեմբերի 10-ին գնացինք։ Facebook-ում ամեն ինչ լավ է, Facebook-ում։ Հոկտեմբերի 10-ին գնացինք, չէ՞։ Եթե գնալու ենք, կարող ավելի շուտ գնայինք, ավելի ճիշտ լիներ։ Կարող է, չէ՞, կարող է, չգիտեմ։ Բայց բաներ կա, որ եթե կարելի է այսօր անել, իմ խորհուրդը դա է։ Պետք է այսօր անել ու արագ անել։ Եվ խորը կազմակերպվածություն է պետք է սարումով, իսկ քաղաքական իմաստով բոլորը գիտեք, որ մենք բոլոր տեսակի տարաձայնությունները մի կողմ դրած, ամենօրյա ռեժիմով լծված ենք եղել միջազգային դիվանագիտական աշխատանքով, ինքս էլ մեկնել եմ Ստեփանակերտ, զինվորական շորերով գնացել եմ զենք ստանամ, ասել եմ ինձ զենք տվեք, ես ինձ էլ ներգրավեք, Արայիկ Հարությունյանի կոչի օրն է դա եղել։ Ես գնացել եմ Ստեփ, ինձ ասել են, եղբայր, ստե դու անելու բան չունես, դու շատ կարևոր անելիք ունես եւ կարևոր մարդ ես այնտեղ գնա այնտեղ ձեր գործերն այնտեղ արեք, որ այս կռիվը կանգնացնեք։ Էս է եղել ու հերցը որից տվել են Ստեփանակերտում։ Մենք ոչ մի տարբերություն հիմա չենք դնում հայ մարդու մեջ, որ ուժից է, որտեղից է, ինչ անում։ Մեզ համար ոչ կուսակցությունից է, ինչ անցյալ է ունեցել։ Մենք նաև 14 կուսակցություններից ստորագրել ենք հենց առաջի օրը, բացի այն, որ ես խորհրդանում ելույթ եմ ունեցել, վարչապետին ասել եմ, որ հիմա ժամանակը չի քննարկելու թե սա ինչի սկսվեց, գնացեք եւ հրաման տվեք, որ արագացնեն բոլորը լինեն առաջնագծում եւ կարողանանք պահել իրավիճակը եւ առաջ գնալ։ Այդ օրից հետո հաջորդ օրը նաև եղել է 14 ուժերի ստորագրություն, որ արտախորհրդանական ուժերի, որ բոլորով իշխանության հետ ենք եւ պետության թիկունքն ենք պահելու, բոլոր տարաձայնությունները մի կողմ են դրվել, բայց վարչապետը հանդիպումը կազմակերպել, այդ ուժերին չի հրավիրել, այդ ուժերից մի քանիսին հրավիրել։ Մարդիկ ստորագրում են, ասում են, մենք տոտալ ամեն ձևի կանգնած են կողքդ, հետո հանդիպում արում, այդ հանդիպմանը չի հրավիրել, չեն կրա։ Ես մտածել էի, որ հրավիրել են, հետո պարզվեց չեն հրավիրել, եւ այդ դժգոհություններն էլ եմ լսել արդեն, էլի։ Մեզ օդի պես պետք է ամբողջական միասնություն եւ բայց ոչ բառերով։ Ոչ, այո, ոչ բառերով, որտեղ գործողություն, ես գործողություն եմ ասում։ Բառերով բոլորը միասնական են, կոնկրետ օրինակ եմ ձեզ ասում։
Էլի շատ կան օրինակներ, ոստի հիմա դրա ժամանակը։ Հիմա տեսեք, ես իրավունք չունեմ այդ մասին խոսելու, որովհետև ես լրագրող եմ, իսկ լրագրողը պետք է քաղաքական չեզոքություն պահի։ Բայց ես Facebook-ում մի ստատուս գրեցի, արժանանալով հերթական բանի հարձակմանը, ես կարծում եմ միասնության դա օրինակ կարող է լինել Գագիկ Ծառուկյանին հենց, այսինքն 17 օր առաջ բաց թողնել օրինակ, համաձայն եք թե ոչ։ Ես պատերազմի հաջորդ օրը գրավոր դիմել եմ գլխավոր դատախազին, որպես խմբակցության ղեկավար, առաջարկել եմ եւ խնդրել եմ, որ իմ գործընկեր մյուս խմբակցության ղեկավարի կալանքը փոխվի ստորագրությունով։ Մամուլում չեմ հրապարակել 1 շաբաթ, որ եթե թողնում են առանց հրապարակման, առանց շուխու, առանց ոչ մի բանի, թող ուղակի խափանման միջոցը փոխեն, այդ մարդն էլ փող տա, իր ռեսուրսները ներդնի, իր կապերը զանգի Բելարուսի նախագահին, ում կարա, թող զանգի։ Հիմա ես ում կարամ զանգում եմ, չէ՞, ում կարամ նամակեմ, չէ՞ գրում, թող ինքն է մի բան անի։ Եվ մի շաբաթ պատասխան չի եղել, հետո դատաքննություն էր, ես հրապարակել եմ նամակ, որ դատարանն էլ տեսնի, որ նման առաջարկություն կա։ Դատարանը մերժեց փաստաբանների բողոքը, երեկ էլ գլխավոր դատախազն է ինձ մերժում ուղարկել, դեռ չեմ հրապարակել մամուլում, մերժվել է։ Այսինքն այդ միասնություն բան մնացել է ուղղակի տեքստերի մակարդակը։ Լավ, այս մասին կխոսենք պատերազմից հետո։ Մեկը զանգել էր ինձ, ասում էր, կարանք փարավոն այդ հյուրանոցային համալիրում մարդիկ տեղավորենք, փախստականներ կան Արցախի։ Ասի կարանք, ոչ չենք կարող, բայց լավ կլիներ որ տիրոջներ բաց թողնեինք, ինքն էլ զբաղվեր դրանով։ Որքանով որ գիտեմ, տեղավորված են բոլոր տեղերում իրենց։ Տխուր է այս ամեն ինչը, բայց հուսանք որ պատերազմը շուտ կավարտվի եւ մենք հայկական բանակը կարող է, որտեղ ինչ էլ որ խոսենք, այնուամենայնիվ հայկական բանակն է, որ պետք է զսպի եւ այս պահին էլ կարողանում է զսպել հակառակորդի բոլոր ներթափանցումները։ Շնորհակալ եմ, որ եկաք Սիվիլնեթի տաղավար։ Ես քեզնեմ, որ զրուցում էի Էդմոն Մարուկյանի հետ, ազգային ժողովի պատգամավոր լուսավոր Հայաստանից։ Շարունակեք հետևել Սիվիլնեթին։ The mobilization for Nagorno-Karabakh continues in Armenia. It's been 3 weeks of war between Armenia and Azerbaijan, and the number of injured, both civilian and military, targeted by Azerbaijani forces is increasing. To ease hospitals' workload on the ground, the AA Cater Truck Armenia redesigned their multifunctional vehicles into medical trucks. These vehicles will provide emergency care to victims wounded during the hostilities. Some trucks already left the Yerevan's garage in the direction of Nagorno-Karabakh. Նայեք, մենք արդեն մի քանի մեքենա ունենք պատրաստված, հատկապես այս փուլում ուղղվածությունը զուտ բժշկական նպատակների ծառայող մեքենաներ են, բժշկական տարբեր մասնագիտացության, ինչպես ծանր վիրավորում ունեցող անձանց անհրաժեշտ օգնության մատուցման։ Սեպտեմբերի 27-ին, երբ որ լուրը արագ կայծակնային ձևով տարածվեց, բնականաբար փոխվեց ամեն ինչ եւ որոշում կայացվեց, որ այն ամենը ինչը մեզ մոտ կար, ամբողջությամբ շուրջ 40 մեքենա, պիտի ծառայի մեկ նպատակին, դա հայ ազգին, հայկական բանակին։ Մենք արագ ադապտացվեցինք նոր պայմաններին։ The company is a branch of the American company AA Truck, located in Los Angeles, and founded by Vahe Nikorosi Karapetyan. The Armenian branch opened in 2017 with the support of Vahe Kareni Karapetyan, president of the Tashir Charitable Foundation. At first, the aim was to become a cater truck leader in the Eurasian and Middle Eastern markets. But because of the military hostilities in Nagorno-Karabakh, engineers and other companies worked 24 hours on the trucks and redeveloped them into little emergency hospitals. Մենք ունենք բավականին մեծ փորձառություն, որ այս մեքենաները վերապրոֆիլավորվում են, մասնագիտացվում են ըստ կիրառման տարբեր նշանակությունների, ըստ ոլորտների ասեմ, որպեսզի ապահովենք ավելի մեծ արագություն եւ ավելի ճիշտ թիրախավորված լուծումներ տանք բժշկական ուղղվածությամբ։ Մեր շուկայում նմանատիպ առաջատար կազմակերպությունների հետ մենք համագործակցեցինք, այսպես ասած, գրեթե 24 ժամյա ռեժիմով աշխատել ենք, իրենց աջակցությունները եւս մեծ էր, թե սարքավորումների մատակարարման, որոշ նաեւ կազմակերպությունները իմանալով դրա մասին իրենց ուժերի չափով նաեւ նվիրատվություն եւ համատեղ ինժեներական թիմերի աշխատանք, որովհետեւ այդ կարճ ժամանակահատվածում կարողանալ
մեքենայի մեջ ադապտացնել նմանատիպ խնդիրների լուծումներ տալը դա ահռելի ջանքեր եւ արագ լուծումներ պահանջող խնդիր էր. The initiative is a gift from the company because, according to Gagikyan, in those troubled times, Armenians are one nation, one family. Սիրելի հայրենակիցներ, շուրջ 20 օր է ինչ գտնվում ենք պատերազմական դրության մեջ։ Հայության ողջ ուշադրությունը սևեռված է Ադրբեջանի կողմից անձազերծված լայնածավալ պատերազմի հետևանքով ստեղծված իրավիճակին, կենաց մահու կռիվը։ Եվ այս համատեքստում մյուս խնդիրները կարծես թե մղվում են հետին պլան, սակայն պետք է ողջամիտ լինել եւ չթուլանալ։ Օրասակայն այս օրերին մենք զբաղվում ենք մարտական գործողությունների հետևանքով վիրավորում ստացած զինվորների եւ խաղաղ բնակիչների տարհանմամբ եւ բուժմամբ։ Նախարարության մի շարք ներկայացուցիչներ մշտապես գտնվում են Արցախում։ Այս ժամանակահատվածում մի քանի անգամ անձամբ եմ այցելել Ստեփանակերտ, համակարգելու վիրավորների բուժօգնության կազմակերպչական հարցերը, ինչպես նաև տեղում ձեռնարկել անհրաժեշտ միջոցառումներ։ Մարտական գործողություններից տուժածների բուժօգնության հարցերը, այդ թվում հետագա վերականգնողական բուժումը, մշտապես գտնվելու են իմ անմիջական հսկողության տակ։ Այս օրերին վիրավորում ստացած բոլոր զինծառայողներին, կամավորներին, խաղաղ բնակիչներին մաղթում եմ առողջություն եւ շուտափույթ ապաքինում։ Այդուհանդերձ, զուգահեռ այս իրականությանը ունեն կորոնավիրուսային հիվանդության ցուցանիշների կտրուկ աճ։ Օրեցող ավելացող հիվանդության դեպքերը փաստում են, որ այն ոչ մի կերպ չի նահանջել։ Ավելին, Հայաստանի ողջ տարածքում վերջին օրերին դիտվում է կորոնավիրուսային հիվանդության զգալի աճ, պատերազմի պայմաններում ավելացնելով առողջապահական համակարգի ծանրաբեռնվածությունը եւ ցավոք սրտի խլում կյանքեր։ Այժմ ավելի քան կարևոր է չկորցնել զգոնությունը, անտարբերության չմատնել դեռևս աշխարհում, այդ թվում Հայաստանում COVID-19-ով պայմանավորված համաճարակային իրավիճակը։ Սիրելի ժողովուրդ, անգամ այս դարվածության մեջ անհրաժեշտ է խստիվ պահպանել հակահամաճարակային կանոնները, կրկին ու կրկին կոչ ենք անում լինել ավելի զգոն, շարունակել կրել դիմակ, պահպանել սոցիալական հեռավորությունն ու ձեռքերի հիգիենան։ Հարկ է հիշեցնել, որ ինչպես համաճարակի ողջ ընթացքում, այնպես էլ հիմա առավել քան կարևոր է մեր քաղաքացիների առողջությունն ու մարտունակությունը։ Եվս մեկ անգամ օրդորում ենք ցանկացած իրավիճակում լինել հետևողական, պահպանել հակահամաճարակային կանոններն այն գիտակցումով, որ կարող են կանխել հիվանդության տարածումը, ինչն առողջ եւ ամուր կպահի մեր զինվորների թիկունքը։ Հետհայաց գցելով կորոնավիրուսային հիվանդության դեմ պայքարում այս ամիսներին ձեռնարկված միջոցառումներին, վստահորեն կարող ենք արձանագրել, որ այս 3 կանոնների կիրառումը դրական արդյունք է տվել ամռան ամիսներին, ինչը նշանակում է, որ հնարավոր է անհատական մակարդակում ազդեցություն ունենալ վիրուսի տարածումը կանխարգելելուն։ Ամփոփելով խոսքս ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի եւ Սփյուռքի տարբեր բժշկական հաստատություններից առաջնագից մեկնած մեր հարյուրավոր բուժաշխատողներին այս մարտահրավերն ընդունելու եւ պատվով կատարելու համար։ Շնորհակալ եմ նաեւ մեր բոլոր բուժաշխատողներին 10 ամիս շարունակ կորոնավիրուսային հիվանդության դեմ անխոնջ պայքարելու եւ կյանքեր փրկելու համար։ Խորապես ցավում եւ վշտակցում ենք նահատակված հերոսների հարազատներին ու մտերիմներին։ Փառք ու պատիվ մարտի դաշտում հերոսաբար ընկած մեր զինվորներին, ովքեր իրենց կյանքի գնով պաշտպանեցին, իսկ նրանց մարտական ընկերները շարունակում են պաշտպանել մեր հայրենիքը։ Դժվար է հաշտվել ու համակերպվել նրանց անդառնալի կորստի հետ։ Բոլորը շնորհակալ եւ միշտ երախտապարտ ենք լինելու նրանց կենաց մահու կռիվ տալու համար։ Վերջիններից գործած սխրանքների շնորհիվ մեր հայրենիքը ու ժողովուրդը շարունակելու է ապրել։ Հավերժ փառք մեր հերոսներին։ Հիշեք, բժիշկներն այս պահին զինվորներին են պետք։ Թող զինվորն ու թիկունքն առողջ մնան։ Կրիր դիմակ, փրկիր կյանքեր։ Պատերազմն հայտարար, պատերազմը սննական։ Մենք անպայմանորեն կհաղթենք եւ ուրեմն կեցցե ազատությունը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը,
կեցցե Արցախի հանրապետությունը եւ կեցցեն մեր երեխաները, որ ապրելու են ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Ողջույն, ՍիվիլՆեթը Նշանակում է արտակարգ թողարկում։ հանում են համառ եւ թեժ մարտեր։ Ընկանք հրետակոծության տակ։ Հենց պայթյուններից առնացան։ Следствие чего погиб один и были ранены двое гражданских лиц. Լրագրողներից աշխատանքն շատ դժվար է։ 3 civilians are killed in Mashtaket by Azerbaijani fire. Այդ դերը չեզոքացվել է։ Շարունակեք հետևել ՍիվիլՆեթին։ Հայ-ադրբեջանական պատերազմում սիրիացի վարձկաների մասնակցության վերաբերյալ կան նոր բացահայտումներ։ 3 հոկտեմբերի 13-ին Մարդու իրավունքների սիրիական դիտարանը, հիմնվելով իրենց հայտնած արժանահավատ սկզբնաղբյուրի տեղեկությունների վրա, անդրադարձել է Ադրբեջանի օգտին կռվող սիրիացի վարձկաների թեմային։ Մասնավորապես խոսվում է այն մասին, որ վարձկաների դիերի նոր քանակ է տեղափոխվել Սիրիա, մինչդեռ թուրքական իշխանությունները փորձում են նոր ահաբեկիչներ գտնել Ադրբեջան ուղարկելու համար։ Հոդվածում կա տեղեկություն այն մասին, որ հայ-ադրբեջանական պատերազմի հետևանքով առնվազն 119 վարձկան է սպանվել։ Ըստ վստահելի աղբյուրի տեղեկությունների, վարձկաներին Ադրբեջան ուղարկելը Թուրքիայի համար այլևս հեշտ խնդիր չէ, քանի որ անգամ վարձատրության դիմաց մի խումբ ահաբեկիչներ պարզապես հրաժարվել են մեկնել Ադրբեջան։ Մեկ այլ արժանահավատ աղբյուրի հավաստմամբ, այժմ Ադրբեջանում առկա ահաբեկիչների թիվը հասել է 1400-ի, ներառյալ 250 նոր ահաբեկիչները, որոնց Թուրքիան անցյալ շաբաթ է Ադրբեջան ուղարկել։ Այն, որ սիրիացի վարձկաների մի խումբ հրաժարվել է մեկնել Ադրբեջան, կարելի է տեղեկանալ Ռիբարի տելեգրամյան ալիքից, որը հղում է կատարել իր վստահելի աղբյուրին։ Ըստ տեղեկությունների, ահաբեկիչների հրաժարման պատճառներից մեկը Լեռնային Ղարաբաղի թեժ մարտերն են։ Ըստ նույն աղբյուրի, ադրբեջանցիները սիրիացի վարձկաներին թաղում են գիշերը, լիակատար գաղտնիության պայմաններում։ Սիրիացի վարձկաներին Ադրբեջան ուղարկելու առնչությամբ իր բողոքի ձայն է բարձրացրել Թուրքիայի խորհրդանում քրդամետ ուժը, Ժողովուրդների դեմոկրատական կուսակցությունը։ Հոկտեմբերի 13-ին կուսակցության падգամավորներից մեկը, Սարբել Քեմալբեյը, հարցում է արել Թուրքիայի արտգործնախարարություն պարզելու, թե իսկապես զինյալներ եւ ռազմական ինքնաթիռներ են
են տեղափոխվում Ադրբեջան։ Քեմալբեի կարծիքով կասկածներ կան, որ զինյալներն ամսական 1800 ԱՄՆ դոլարի դիմաց 3 ամիս ժամկետով Աֆրինից Ադրբեջան են տեղափոխվել։ Այսօր հոկտեմբերի 14-ին սիրիացի վարձկաների թեմային է անդրադարձել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը իշխող Արդարություն եւ զարգացում կուսակցության խորհրդարանական նիստին։ Նա հերքել է այն տեղեկությունները, թե Ադրբեջանի կողքին կռվում են սիրիացի վարձկաներ, նշելով, որ այդ զինված խմբերն առանց այդ էլ իրենց խնդիրներն ունեն այն տարածքներում, որտեղ գործում են։ Ուստի նրանք ոչ մի շարժառիթ չեն կարող ունենալ տեղափոխվելու հարավային Կովկաս։ Էրդողանը նաև արդարացրել է Թուրքիայի աջակցությունը Ադրբեջանին, այն հիմնավորումով, թե Հայաստանը իբր պատերազմի առաջին օրերից ստացել է Ռուսաստանի եւ Ֆրանսիայի աջակցությունը։ Թուրքիայի առաջնորդը, քննադատելով ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահների գործունեությունը, կրկին ակնարկել է բանակցությունների նոր ձևաչափի պարագայում Թուրքիայի պարտադիր ներգրավվածության մասին։ Լեռնային Ղարաբաղի շուրջ 3 հոկտեմբերի 13-ին կոչով է հանդես եկել Թուրքիայի ազգայնական շարժում կուսակցության ղեկավար Դևլետ Բահչելին։ Նա մեղադրելով Հայաստանին ահաբեկչության մեջ, քննադատել է նաև Ռուսաստանի քաղաքականությունը։ Բահչելին մասնապես դժկամորեն է արտահայտվել այն մասին, թե իբր Ռուսաստանն առաջարկել է գրավել 7 շրջաներից 5-ը վերադարձնել Ադրբեջանին, իսկ Լաչին ու Քարվաճառը թողնել հայկական վերահսկողության ներքո։ Ազգայնական շարժման ղեկավարի համոզմամբ Ադրբեջանին պետք է վերադարձվի ամբողջ Ղարաբաղը եւ հավելել, որ եթե հայկական կողմը հաղթած դուրս գա այս պատերազմում, ապա ադրբեջանցիների համար շատ ծանր է լինելու։ This is your host of CivilNet, Erica Kopian, and we're honored to have as our guest today Sosi Tatikyan, who's an expert on international relations and security. Thank you for joining us. Thank you very much for inviting. There's a lot of conversation now about, or a push, depending on coming from different people, for the recognition of Artsakh. But I don't know if people know exactly what that means. What are the legal mechanisms that we're discussing? What are the political implications that we're discussing? And what are the moral, the humanitarian implications that we're discussing? What does that particularly entail? Thank you very much. Indeed, recognition sounds kind of vague, so I'll try to explain it a little. As you know, there are two principles in international law, self-determination, territorial integrity. But that's not the only principles in international law. That's just like two of the few fundamental principles. However, international law is developing, and developing very rapidly since the 90s of the last century. And it's exactly the time when Nagorno-Karabakh or Artsakh conflict started. Since then, former Yugoslavia collapsed and several new states were recognized, and one of them, Kosovo, is semi-recognized, as you know. And it wasn't just ex-Yugoslavia, it was South Sudan in 2011, and earlier East Timor or Timor-Leste in 2002. Mm-hmm. So for the recognition of all those entities, a very interesting new notion was raised, which is not actually something coming from any UN convention or documents, but it was rather a basis for bilateral recognition by various states, and it's called remedial recognition of secession. So this was the notion to which, let's say, US official Bolton has referred to, talking about Kosovo's recognition. But even without referring to it, even Bangladesh was recognized based on that notion, basically. 1971, yeah. Yes. So we can even go earlier in the history. So what does it mean? Actually, it's based on another new principle in international law, which is already a very UN notion. It's called responsibility to protect. To protect whom? To protect civilians. So there was a UN summit in 2005, and the notion of responsibility to protect became official in the UN terminology, and over the last several decades, years, and even decades, at least 2-3 decades,
many UN peacekeeping missions have been established based on the responsibility to protect civilians, not necessarily for inter-ethnic conflicts, but there were other situations like civil wars in Africa, for instance. Okay, now let's return to more similar cases to Artsakh. So in case, basically, remedial secession means that the state entity cannot really survive within the so-called parent state. For instance, Kosovo within ex-Yugoslavia or Serbia, or East Timor was basically annexed, occupied by Indonesia, and there were attempts for ethnic cleansing in all those cases, the same in South Sudan. That's why international community realized that if they leave this state entity within that state, it creates existential threat for its people. So it's not even about territory. Currently, international community doesn't even care much about history, because, for instance, if you talk about historical and legal background of Kosovo, it's very complicated. Serbs will prove to you that Kosovo was historically Serbian. But the reality is that there were massacres, there were attempts for ethnic cleansing, and there were war crimes, by the way, by both sides, but Kosovo population was subjected to the existential threat. And that's why Europe, most of the European Union states, US, and later on many other states in other continents recognized Kosovo bilaterally after it declared its independence unilaterally in 2008. With Timor, after 30 years of occupation by Indonesia and massacres, serious massacres, international reality again, international community again recognized the independence of East Timor. Now, recognition is not happening by the UN Security Council. No, it doesn't happen that way. It happens bilaterally. And later on, the state entity can apply to the UN Security Council, and based on the recommendation of UN Security Council states, it goes to the General Assembly and the majority should approve it. Thank you for that unraveling that difficult question. We hear a lot about, from a very technical standpoint, according to Azerbaijan, the residents of Artsakh are citizens of Azerbaijan from their legal perspective. It's not something anybody here would recognize or anybody in Artsakh would obviously recognize. But my question for you is, I don't know, we have seen that, moral issues have very little to do with this current conflict as far as how the world looks at it. But does a state that claims a group of people of a different ethnicity as its citizens, but drops cluster bombs on those people, targets their hospitals, and specifically targets their cultural institutions, we know that they have lost the moral right to rule the people of Artsakh. But is there any place where this moral right, their loss of moral right, moves into a loss of legal right once you take actions like that? I believe so. First of all, territorial integrity notion in case of Nagorno-Karabakh is very questionable in general, because Armenian side documents very well that Artsakh had all the right to secede from the Soviet Azerbaijan after the collapse of the Soviet Union. It was one of the articles of the Soviet Constitution that after the collapse of the Soviet Union, its autonomous regions and republics have a right to declare independence. Okay? So, secondly, as we know, Artsakh has never been historically Azerbaijan or part of independent Azerbaijan. It was given to Azerbaijan overnight based on the decision coming from Stalin. And Stalin's policy was very clear: divide in order to keep control. So the whole notion of territorial integrity can be questioned in general. However, let's assume that, okay, fine,
Artsakh people are citizens of Azerbaijan. But according to the UN and according to this responsibility to protect notion, every state is responsible for the life and rights of its own population. So Azerbaijan is violating international law, UN Charter, because UN Charter doesn't allow to use force. UN Charter doesn't allow resolution of conflicts through military means, through war, military aggression. So Azerbaijan has started military aggression, and it's very easy to prove, because I don't think that Armenians are kamikazes. 140,000 Armenians in Artsakh and 9 million Armenians in Artsakh could not really start a war against 10 million Azerbaijan and 83 million Turkey, which is the second largest army in the NATO, plus thousands of jihadists coming from Middle East, Syria, and potentially elsewhere. So, of course, it's obvious that Armenia had zero interest to start this war, so it's Azerbaijan that has started large-scale military aggression, and it's using ballistic missiles, cluster bombs, ballistic missiles and drones against a civilian population that is located so far away from any military infrastructure and from armed forces. People in Stepanakert and Shushi and other residential areas. Second, cluster bombs. So in 2008, a new convention on the prohibition of cluster bombs was adopted and signed. Neither Armenian nor Azerbaijan have signed it, because Armenia has stated that it will sign it when Azerbaijan signs it. However, Armenia, as far as we know, doesn't have cluster munitions. So it's only Azerbaijan that is using it. And cluster bombs, even if a state hasn't signed this convention, it is still obliged not to violate it, because it's part of the international customary law not to use armaments that cause indiscriminate human suffering. Because with cluster munitions, they just break down into pieces, and they potentially harm civilians for many years to come. So Azerbaijan has no moral right to use cluster munitions, and even if it's their citizens that they claim, it doesn't have right to do so even more. In the past, this issue of recognition has been seen as, well, you're going to conflict with a settlement of a peaceful settlement of this dispute, because if you already recognize Artsakh as an independent entity, what do the Azeris have to bargain over? And it's best, this final recognition is best left to the negotiation process. But given the situation that we're in right now, doesn't recognition actually help bring about a peace process if Azerbaijan understands that Karabakh proper is going to be independent and is never going to be back under their supervision? If they recognize that, isn't that gonna prompt a negotiation in which, from their perspective, let's at least get things back that are not the areas around Karabakh, that are not in Karabakh proper? Doesn't that take something that's most problematic off the table and essentially force both sides to a peace deal? I genuinely hope so. I think that before, perhaps Armenia and some of the international community were aiming to keep the status quo, because it's obvious that Azerbaijan has more budget, more population, more armaments, and it was a way to prevent a new war. But it failed, okay? It cannot be worse than this. Azerbaijan is attacking Artsakh and even some regions of Armenia with large-scale military operations, with most sophisticated weapons received from all kinds of states, belonging to all kinds of political and military alliances, starting from collective security treaty, ending with NATO, as well as Israel. So right now, it's obvious that status quo is not sustainable. Something needs to be done, and the international community is responsible, because
I've worked in the UN, OSCE for many years, and I've dealt with NATO, EU, African Union, and I've been hearing for years that the international community was not robust enough to prevent genocides, let's say in Srebrenica in Bosnia, or in Rwanda. And there is also a lot of criticism about other places in the world, like ISIS, Yazidis, okay, fine. Now, this is happening now. It's happening in European neighborhood. How can international community allow this to happen and just to watch and make just politically correct, balanced statements, putting a sign of equality between the perpetrator, the aggressor, and a nation that is basically struggling for its self-defense and existential threat? So I think that the international community has a responsibility to stop this war and find a kind of a resolution. It's obvious that OSCE Minsk group negotiations haven't resulted in any peace deal, peace agreement, because Azerbaijan is not signing any agreement, and it presents maximalist and militaristic requirements, and it basically is not ready for any concession. It just wants Armenians to give up everything. And it cannot continue like this. And by the way, there is a very important element here. So right now, international humanitarian organizations don't go to Artsakh to record the war crimes. For instance, killing of the civilian population, including mutilation, as we know, it has happened in a lot of cases in 2016, decapitation, and now mutilation of bodies of civilian people because of the unrecognized status of Artsakh. This doesn't look good, okay? I think I'm very glad you, first of all, touched on this false moral equivalency, because I think it's intellectual, frankly, imbecilism. And I think everyone is so frustrated with these headlines, skirmishes erupt like it's a volcano. And I'm glad you touched on that. And I'm also, I want to double up on what you said, that there's this notion that both sides couldn't agree on a peace deal. Actually, in two instances, both in 2001, in the case of Robert Kocharyan in Key West, and in Kazan in 2011, the Armenian side pretty much accepted what is the equivalent of the Madrid Protocols, even though that's not necessarily particularly popular in Armenia. Yes. And the holdup, the two times, what has prevented a peace deal is Azerbaijan's refusal to face reality that Artsakh is an independent state and it will never be under their autonomy ever again. That is, there's only one party here that has said no to peace. This is not two sides didn't reach agreement. I think that we need to make clear with that. I want to close up with this. Obviously, it takes diplomatic work and muscle to bring about recognition. You need to work at it. And frankly, this isn't new. I remember in the 91-92 period, Rafael Vanessian, when he was the foreign minister, going to different places in South America, Uruguay, Argentina, to sort of trigger a recognition process of Artsakh. What do you think it's going to take, given the isolation of this country at this point, to bring about, create pressure in different places to recognize Artsakh? And I was also intrigued by what's going on in France, because there's parliamentary motions to do so. But as far as I know, in almost every state, it's an executive decision. It's not a parliamentary decision. Maybe I'm wrong. But I want you to talk about how would you, you're the foreign minister for a day. What's your plan to push for recognition? Where do you go? What are the most likely prospects? What do you do? That's not easy. First of all, as you started your first question, recognition of what? Because in our case, unlike Kosovo and East Timor, Artsakh has been de facto separate from Azerbaijan for many years. It has conducted several rounds of elections. It has established on its own its self-government bodies, president, government, parliament, even armed forces.
So it's not in the same state as Kosovo or East Timor when, international community basically acted, UN acted as territorial administration, helping the local authorities to establish those bodies and at the same time acting as those bodies for a number of years. So Artsakh has a more advanced state. There is a Montevideo Convention and it lists several attributes to which a state entity should correspond, and Artsakh has met most of those requirements. But now, more relevant to your question, so it's not easy because, as I said, UN Security Council has no authority to recognize an independence or some other status for a state entity, so it's done bilaterally. And I would first of all start from Europe because we are in European neighborhood, and European Union has been always very vocal about human rights and good governance and democracy, etc. So this is an obvious situation when we really look at Europe and we hope to receive their support. And we believe that Europe has a moral obligation to do so. By the way, EU can also establish a mission. I've worked in a number of countries in the same Kosovo or Central African Republic where EU has established various missions, and it has missions in Moldova and Georgia and Ukraine under the umbrella of European Union Security and Defense Policy Framework. So, as we know, OSCE ceasefire monitoring mission has not been established because of the veto of Azerbaijan and potentially also Turkey, because in OSCE, any member state can veto the establishment of any mission or any decision. To me, it looks like OSCE Minsk Group co-chairs, Russia, EU and US should act jointly and establish this ceasefire monitoring mission, because even if it's so obvious who has violated ceasefire so many times, there is a need for a mission to record this, to monitor it for the years to come. So in case of France, as we know, France is in a difficult position right now because it is an OSCE Minsk Group co-chairman, so it should be impartial, but impartial doesn't mean neutral. Impartial and neutral are two different things. Neutral means that you don't react to violations of international law. Impartial means that you are not biased to any of the sides. So you can be impartial but not neutral. So huge difference here. So as to the question where the decisions coming from legislature affect those of executive, it depends. It really varies from one country to another. For instance, I'm told that in Netherlands, any motion adopted in the parliament has a very serious influence on the executive. So I think what Armenia should do, it should work with, first of all, of course, with OSCE Minsk Group countries, and apparently there are signs of more active engagement also by the US over the last 2 days, which we didn't see earlier, but also not limited to Minsk Group, because Minsk Group, we have Azerbaijan and Turkey there, so it has become very complicated. So Armenia should work bilaterally with states, with Europe, and not only with Europe, with Middle East. Why not? Middle East has very complicated relations with Turkey. It realizes that Turkey is creating a lot of turbulence in various regions of the world. And as you mentioned, yes, Latin America, basically we should work with all partners around the world. Mrs. Vatican, I want to thank you for joining us and your expertise and enlightening us on these issues. Thank you so much. Thank you. This is your host of ΣιβιλNet, Eric Akopian, and thank you for joining us.
ակեր թողածարել, հանել են, բան եմ արել, լրիվ։ Լսում ես բեսպիլոտ։ Հա ցավտանում են հերրու աստե չի գալ նկարստե ոչ մի բան չկա։ Նա տեխնիկի աման գալիս։ Ցան որտեղ կա գրատ, մարդ։ Ոչ մի բան չկա։ Բանը ինչա։ Հանա ախպերս խփելա։ Ավտոմատը մի հետ գցելա թիքերում։ Դա ինչա որ բանն է, հավելի կերնը տալիս է, էսա, հավելի կերը։ Դա գանք մեր գործին։ Դա հավելի կերը տա։ Հավելի։ Տղերքը դեյքում են, գնաց եմ ավտո հանել, երեխա եղել փոքր, թուրքերը կրակում են, խաղ բնակչության վրա, երեխա մահացել, հանել ենք, վերավորում ենք, թուրքերը կրակում են։ Եկեմ հիմի գյուղում եմ։ Դեր գյուղում հանգիստ է։ Հանգիստ է, ոչ մի բան չկա, ոչ մի արկ չի եկել, խաղը մեր կյանքով ապրում ենք։ Հաղթելու ենք, հայ ենիշ ծնվել կռիվ է, հետը միշտ էլ հաղթել է, միշտ։ Հիմա էլ պիտի հաղթենք։ Ես Տումիից եմ, Մնացել եք ստեղ։ Մնացել եմ ստեղ պահելու իմ հայրենիքը։ Ինչ եք մտածում, ինչ կլինի։ Թուրքերի վերջը կլինի, էլ ինչ պիտի լինի։ Այդքան մի բան։ Հա, մնացել եք գյուղը պահեք, եթե Մնացել եք մեր գյուղը, մեր հայրենիքը պահենք։ 100 տարի է մենք ստեղ ապրում ենք, մեր պապական հողերն է, մեր հայրենիքն է, մեր ապուպապերը ստեղ են թաղված։ Մենք ոնց թողնենք նրանց գերեզմանը գնանք եսին որտեղ։ Ոնց է չեք գնացել։ Որտեղ գնանք։ Գնանք ավելի ապահով։ Դե ապահով տեղը ստեյց էլ ապահով տեղ չկա։ Դրա համար էլ մնացել եք ստե պաշտպանում ենք գյուղի տարածքը, հետա։ Մեր ընտանիքի երեխեք ուղարկել եմ Երևան։ Ես եմ մնացել եմ գյուղի պաշտպանության համար։ Տղաս էլ առաջնագծումը ծառայում է։ Ինչ պլաններ ունեք։ Պատերազմը ավարտվելուց հետո ինչ եք ուզում անել։ Պատերազմը ավարտելուց հետո ինձ ունեմ Ֆիզուլի տարածքում հողամ տարածքներ, որոնք միջև այսօր ես մշակել եմ, առաջի օրն էլ հենց որ գնացել եմ ամսի 27-ին գնացել եմ վարու ցանկանեմ 4 հեկտար վարել եմ, սնարադը եկել է գլխովս անցել, տրակտորի վրոց անցելա ու հետո տես հասկացել եմ, որ պատերազմը սկսվել է։ Տրակտոր թողել եմ դաշտում, ես էլ ավտոն նստել եկել գյուղ, զինվել, որպեսզի պաշտպանենք հայրենիքին։ Welcome. We're joined by Harut Ekmanyan, an international lawyer and attorney based in New York. Harut, thank you very much for your time. Thank you for having me, Emilio. So we know that Turkey has been transporting Syrian Islamist mercenaries from Syria, from the Hamza and Sultan Murad brigades to Azerbaijan. How does this move relate to international law? And furthermore, what is the difference between these groups and private contractors which have been used by the United States in countries like Iraq and Afghanistan? Thank you, Emilio, for having me. And I need to stress that I'm speaking my own views, not those of my employer or any of my clients. So to start with your question, the first and the most important thing that distinguishes these mercenaries from other private military contractors is that these Syrian mercenaries come with a resume of war crimes and crimes against humanity. According to the latest report by the United Nations Human Rights Council of the Independent International Commission of Inquiry on the Syrian Arab Republic, published in August, these groups are accused of pillage, rape, ethnic cleansing, and other crimes under international law, and their members have fought under the banners of ISIS, Al-Qaeda affiliated Nusra, and other terrorist groups interchangeably. So, and moreover, these terrorists, these mercenaries have documented themselves during their posted videos, through their posted videos, during their involvement in the war crimes and violations of international humanitarian law in Artsakh. So I think this aspect is even more important in terms of international legal action against them. And how? And this is what probably distinguishes them from any like translator or logistical military contractor or even combat fighters who are hired
by armies. So this is the major factor that brings them, like distinguishes them from the internationally used other contractors. And how can Armenia bring these mercenaries to justice? Does Armenia have any jurisdiction over these individuals? And furthermore, can they be transferred to Yerevan, for example, to go under trial, or to any other country to face trial? The short answer to that question is yes, but it needs an explanation why. These mercenaries do not belong to any national army, and so in any legal action they cannot benefit from the legal defense of following commands, leadership commands, etc. So any state can put them on trial for participating in these grave international crimes. Especially if the legislation of these states have the principle of universal jurisdiction that entitles the state to bring these perpetrators of international crimes to justice in its courts, even if they are not its citizens, or even if the victims are not its citizens, or even if the crimes are not committed on its soil. So when we speak about Armenia specifically, Armenia not only has the universal jurisdiction, the principle of the universal jurisdiction in its criminal legislations, but it also has personal jurisdiction over them, even without resorting to invoking universal jurisdiction, because these crimes are committed against its citizens, and arguably mostly on its soil, and so it definitely has jurisdiction to try these mercenaries in its courts, and even chase them down and have them extradited to Armenia from any country that is under obligation to extradite criminals under its international treaties, which would include most European countries as well. And this is also happening. Actually, this is not theory. This is happening today. Many of the Syrian Free Syrian Army, or some of them belonging to these brigades, battalions, or whatever they call themselves, they are being tried in Germany, in Sweden, in France, in Spain, in many other places for the crimes they have committed in Syrian territories. So this is not legal fiction. This is actually things that are happening today, and these cases are going on. Also, countries that have anti-terrorism or international terrorism-related laws may also prosecute them, and they can be extradited to be tried in such jurisdictions. Well, can the integrity of the Armenian judicial system be trusted to carry out a judicial process with regards to these Syrian mercenaries? We do know, for example, that Armenia has had issues with its judicial system in the past. So what do you think about this? That's true. Armenia has had problems of its own judiciary in the past, as you mentioned, but which state doesn't have those problems? We talk about the criminal justice reform in the United States every day, for example. Armenia has been implementing extensive reforms since 2018, and even before that, strengthening rule of law and transparency. Plus, Armenia is a democratic country enjoying all the features of a modern civilized governance, legislature, and judiciary. Meanwhile, we know very well how a dictatorship like Azerbaijan had a critical journalist extradited and imprisoned for a year, like Alexander Lapshin. This is just one example, apart from the local examples of human rights defenders and journalists being jailed within Azerbaijan, Azerbaijani journalists, and writers like Akram Aylisli and others. So in comparison, we can stay assured that these mercenaries / terrorists, whatever one may call them, they will have their day in court if they are tried in Armenia and get fair trial and headed to justice. The European Court of Human Rights did initiate interim measures regarding the use of mercenaries by Azerbaijan and Turkey. Is there any other mechanism under international law to bring legal action against Turkey and Azerbaijan for these actions? Of course, there should be. So this is not a full list of actions that or avenues or options that I would present at the moment. But to start with, that
it's important to say that this is an international armed conflict. It's not a non-international armed conflict. So laws of war and customary international law all applies, considering the multiple direct attacks on Armenia proper by Azerbaijan. Armenia may bring a case against Turkey and Azerbaijan in the ICJ at The Hague. So in case of Turkey, it can bring a case under the International Convention for the suppression of the financing of terrorism, to which Turkey and Armenia are signatories. For harms it suffered by the involvement of Syrian mercenaries, and they're committing acts of terror and war crimes against Armenian citizens, and therefore demand reparations. Same can be said for Azerbaijan for the mercenaries convention, under which Turkey and Armenia are not signatories, but Syria and Azerbaijan are signatories, and because the rules of the convention are already part of the customary international law, arguably, so there can be also another avenue through that option. These terrorists are recruited and facilitated and paid salaries and insurance by Turkey's state-controlled agencies, and transferred to commit atrocities against Armenian citizens by Turkey via Turkish aircrafts commissioned by Azerbaijan. So it's clear the attribution to the states of Turkey and Azerbaijan in this case, and there would be a strong case for Armenia to go ahead and demand reparations in the international courts. Do you think at this point in time that these mercenaries that are currently in Azerbaijan present a threat to the national security of countries like Russia, Iran, Georgia, and also Western countries, as well as possibly Azerbaijan as well? Do you think there will be real action in the future, perhaps, when this threat becomes even more significant? Again, the short answer to that is yes, because we've seen what happened during the past decades. We've seen many of the similar Syrian fighters who were on the ground in Syria, who committed atrocities there. They went on to continue doing similar actions in Europe and other places. So to start with, we need to emphasize that demanding the extradition and trial of these criminals and or initiating international legal action against Turkey and or Azerbaijan is very important to set the rules clearly one more time, to be a better guarantee for the future for Armenia and for the world, for the neighborhood, and for Armenia's allies and trade partners, and for the entire globe, for multiple reasons. But most importantly, first, and most importantly and most urgently, such steps by Armenia would have preventive effect on the continuation of the recruitment and use of these mercenaries. This is vital for chilling the enthusiasm of the Islamist jihadist mercenaries who are eager to fight for money, and have them back off from such actions by the threat of being prosecuted in any corner of this globe, by being chased down and having no safe haven anywhere. And this will of course result in saving more Armenian lives being targeted by these terrorists. So and the second important aspect is that it will be a lesson to Azerbaijan and Turkey ahead of possible future escalations with them. And finally, as I said, it will also protect everyone in the world, every country and every peaceful citizen on this earth from the evil that can come from such whatever one may call them, mercenaries or terrorists or fighters or whatever they call themselves. Well, Harut, thank you again for your time. Thank you very much, Emilio. And thank you for joining us on CivilNet. Ne khapala tsar ne takran tsar takrika ndres tual valnan tual
տները մեջ, հատե փոսոներ կտրած։ Սա են ինչքան ապակինել, դուր, ակուշկա, ինչ մանամ, բոլորը թափվել։ Այդ ալիքից է վնասվել։ Այսքան հեռավորության վրա։ Մեքենաները բոլորը ալիքից։ Հատե բեկորն են։ Բեկորն են ասա, իրան ասա։ Անե բեկորն են, անե։ Սա բեկոր է։ Ասե բեկոր։ Ասե բեկոր։ Ողբատա էլի, չուգնա։ Անե բեկոր։ Այստեղ ամենից շատ է, սա մեջը լինա։ એને քալը տանը, առաջինը վեր խփալն, એને քալ ներքայի մասը։ Հետո դրանից հետո բարձրացալ վերև։ Ասենք քիչքան ստես մթեն ժամի 3-նա 4-ը իմ լի ժամերեն։ Հետո դրանից հետո երկրորդը լահ ես իմ տեղաշորումս տղաս իրեն տեղաշորումը վերջի լիտի լահ պարկելն մի 10 րոպեից հետո նորից հատե զալպը վերտուալն են հիշքան հիլիկա շուշեկա բոլորը թափվալա մեր վրա կինսենա Բալիցիմը վնասվել է։ Ահա, դուրը եկալա կպալ տվաճակատին երկցալ։ Աշարկը պիտի ճանաչի, որպեսզի մեղքն էս ժողովուրդը։ Ինչքան է, էսա 30 տարի արդեն է այդ պատերազմի մեջ։ Այսօր կլինի, վաղը կլինի 5 տարից հետո, 4 տարից հետո վերջը մենք ենք չէ մարդ, մենք ենք ուզում ապրենք, մենք ենք ուզում ազատ ապրենք։ Կախված, մենք ուզում չկախածնիկ ձեզնից այ մարդ, ինչ կոզում ուզանեք, հեցեք դուք ձեզ համար ապրեցիք, մենք էլ մեզ համար ապրենք հանգիստ։ Ես հարվածից է սենց եղել։ Դե, իհարկե, սա։ Բայց վերանորոգելու եք։ Բա ոնց։ Այն մարդկային կորուստն չլինի, այն մնացածը փայտա, քարա, ինչ մանամ, երկաթա, դա բոլորը կառուցելի է։ Վաղը պետք է մի թորնիկս ամուսնացած են 11-ին Կիրակի օրը, այսպես աստվածուալ։ Ամեն ինչը լոշում, որ պետք է ամուսնանը Են ապոստելը, մենա իմ շն որ կողմի է։ Մեր այս երիտասարդները մեր այս արտի խոցու ես հավատում որ դրանք շատ ուժեղ են։ Դրանց դեմ խաղ չկա։ Արտիվի ճոտ է։ Քիչ խոզան մեկ կարամ չում։ Բա ոչ չի հավատամ, տես քանի հազարավոր, քանի պետությունից եկած կարում չեն դրանց հաղթին։ Եվ ոչ մեկը չի պատկերացնում, որ այդպիսի երիտասարդներ կնի։ Ուրախությունից կարում չեմ, աշկերս դե ոչ չես։ Պատերազմն հայտարար, պատերազմը սննական։ Մենք անպայմանորեն կհաղթենք եւ ուրեմն կեցցե ազատությունը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը,
կեցցե Արցախի հանրապետությունը եւ կեցցեն մեր երեխաները, որ ապրելու են ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Ողջույն, ՍիվիլՆեթը Նշանակում է արտակարգ թողարկում։ անում են համառ եւ թեժ մարտեր։ Ընկանք հրետակոծության տակ։ Հենց պայթյուններից առնացան։ Вследствие чего погиб один и были ранены двое гражданских лиц. Լրագրողների աշխատանքն շատ դժվար է։ 3 civilians are killed in Martaket by Azerbaijani fire. Այդ բերը չեզոքացվել է։ Շարունակեք հետևել ՍիվիլՆեթին։ Այս պահին գտնում ենք Հանրապետության հյուսիսային սահմանագոտում ամենահյուսիսում 3300 մետր բարձրության վրա։ Հակառակորդը այստեղ հատուկ ջոկատայինների միջոցով փորձել են ներթափանցել առաջնագիծ եւ գրավել դիրքը, սակայն մեր տղաների խիզախ գործողության արդյունքում հատուկ ջոկատայինները բոլորը ջախջախվել եւ կրելով բազմաթիվ կորուստներ հետ են շպրտվել։ Այս պահին նույնպես տրամադրությունը շատ բարձր է, տղաները շարունակում են իրենց մարտական առաջադրանքը իրականացնել բարձր մակարդակով, զգոն ու պատրաստ մինչև վերջ գնալու։ Սրանց մեկօրյans հրամանատարն է, զվանին է փոխգնդապետա։ Հիմա 13 հոգի դեն, մի քիչ հեռու, 50 մետր հեռու մեզանից։ Չեք կարող նկարենք դրանց։ Չէ, հակառակորդի կողմից դիտարկվում է։ Այն ընկնում ամեն օրյա մեր ծառայությունը տանելիս։
Առավոտ 8-ից սկսան հրետակոծություն, երևի 2 ժամ մոտորապես հրետակոծալը, հետո հարձակվալը, մոտորապես մի 60 հոգանոց խումբալ է, այդքան էլ է տեսան կարող մնացածն է թաքնվածն է նկատալ չում։ Մի 30 հոգի մտել են, հարձակվել են դեպի դիտակետ, չեն կարացել կոնկրետ առաջ շարժվեն դեպի դիրքը։ Դե արդեն մարտը սկսվալա, մեր տղերքը ձի կալնացն էր, ասաղս է մեր խնդիրը գիացան, ինչ պիտի անենք ամեն ձևի։ Սպանանք դիկը դորանք։ Ահագին կրականում, հրետանին է կրականում 2 ժամ, հետո մեծ քանակով փորձանելի մտնին, դե տղեկը մալացի օգնալուն լոշում հետ տուա։ Կազմակերպել ենք շատ բարձր մակարդակի վրա, ըստ դրա համար էլ փառքասում ընդամենը մի հատ վիրավորում ենք անմատաբար մնացած դիրքերի։ Դա իրանց բարձր կազմակերպվածությունն է, իրանց հասկացողությունն է, որ հասկանում են ինչա կատարվում, ամենակարևորը իրանց կողքի զինծառայողի ամեն մեկը իր կողքի զինծառայողի համար պատասխանատու է։ Շատ լավ հոյակապ արտական երեք չկա մեր մոտ։ Ներշ որտեղ են գժված են, սաղեր հերոսներ են, սաղեր կրվում են, սաղեր գիտեն ինչի համար ամեն կռիվը։ Մենք պաշտպանում ենք մեր հողերը, ինչ ունենք պետք է պաշտպանենք, ինչ գնով ուզում է լինի։ Մեր հողը ջուրումով է նկացած ենք, վերներ կյամա պատասխանը ստանում, ենա մեր փորձ անեն պատասխանը ստացան են, հեսա քանի օրա է փորձում չենք։ Մեր սահմանը պնդե է, մոք էլ լավ ենք պահում, կալ չենք են, ստահ ենք ասում։ Փորձել են, վառ օրինակը տեսել են, փորձել են ուզել են մտնեն, դեռալ չի։ Խիզախ տղեքի շնորհիվ դարձեք մեր սահմանը պահենք, մեր հողերը պահենք։ Միշտ էլ տենց են եկան ախպեր։ Ամեն վարկյան էլ դիտարկում ենք ախպեր ջան։ Վերահսկելի է սահմանը։ Ինչ շարժեղած դեպքում զեկուցում ենք մեր վերադասին ու կատարում իրենց հրամանները։ Մեր հայրենիքին ցանկանում ենք խաղաղություն, միշտ խաղաղություն լինի։ Ազգը միշտ գիտա վերնենք պատրաստ։ Մեր պոստերը, մեր տղերք սաղեցիքն պիտի պահենք։ Մեր հայրենիքն է, մեր հողն է։ Անպայման հաղթելու ենք։ Ժողովրդին կվստահեցնենք, որ հայրենիքը պաշտպանված է, սաղ նորմալ է, մեր հետ էլ ամեն ինչ կարիքին է, էլի որ իրանք էլ արխային լինեն։ Կամավոր եկել ենք, որ մեր ազգը պաշտպանենք, մեր երկիրը պաշտպանենք, թույլ չտանք, որպեսզի թշնամին առաջ գա, մեր հողերը իրանով անի, հենց մենք ենք պատրաստում առաջ գնանք, բոլորին կոչ ենք անում, որ միանան մեզ, բոլոր տղաներին, միացեք մեզ, որպեսզի կարողանանք մեր երկիրը պահել, որպեսզի իմանան մեր ուժը որն է մեր ազգը։ Բոլոր ուղղություններում, բոլոր մարտական դիրքերի վրա հակառակորդը մեծ ուժեր են փորձել ներթափանցեն, հարձակումներ են փորձել իրականացնեն ամեն ուղղությամբ, հրետան ու կրակով, թե համազորային ստորաբաժանումների կրակով ետ ենք շպրտել։ Հրետանային բոլոր ստորաբաժանումները իրենց առջև դրված խնդիրը կատարել են լիարժեք, բոլոր նշանակետերը, թիրախները խոցվել են, հակառակորդի
զրահատեխնիկա, մեքենաներ, հրետանային միջոցներ, որոնք որ խանգարել են, բոլորը խոցված են։ ՍիվիլՆեթը շարունակում է աշխատանքը։ Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից հայտնում են, որ Ադրբեջանը հերթական անգամ խախտել է մարդասիրական նպատակներով Մոսկվայում կրակի դադարի մասին ձեռք բերված պայմանավորվածությունը։ Հրթիռակոծվել է Ստեփանակերտը։ Թիրախակետում քաղաքացիական ենթակառուցվածքներն են, զոհեր եւ վիրավորներ բարեբախտաբար չկան։ Ավստրիայի խորհրդարանը միաձայն ընդունել է Ղարաբաղի ադրբեջանական հակամարտությանը, Թուրքիայի ռազմական միջամտությունը եւ Ադրբեջանին զենք մատակարարելու գործընթացը դատապարտող բանաձև։ Այս մասին հայտնում է Արցախի արտաքին գործերի նախարարությունը։ Դաշնային կառավարությանը, մասնավորապես եվրոպական եւ միջազգային հարցերի դաշնային նախարարին հայցվում է շարունակել երկկողմ եւ բազմակողմ մակարդակներում աշխատելու երկու կողմերից մարտերի անհապաղ դադարեցման եւ միջազգային իրավունքի, մասնավորապես քաղաքացիական բնակչության եւ քաղաքացիական ենթակառուցվածքների պաշտպանության միջազգային իրավունքի ներքո ստանձնած պարտավորությունների կատարման ուղղությամբ։ Կոչ անել, որպեսզի Եվրամիությունը մարդասիրական օգնություն տրամադրի տուժած խաղաղ բնակչությանը։ Եվրոպական մակարդակով կոչ անել, որպեսզի Եվրամիությունն իր ազդեցությունը գործադրի բոլոր ներգրավված դերակատարների, մասնավորապես Թուրքիայի վրա, որպեսզի դադարեցվի արտաքին միջամտությունը, ինչպիսիք են հակամարտող կողմերին զենք մատակարարումը, նպաստել արագ դեէսկալացիայի հաստատմանը, կայուն հրադադարին այնքանով, որքանով թույլ է տալիս COVID-19-ով պայմանավորված իրավիճակը, քայլեր ձեռնարկել ԵԱՀԿ դիտորդների արագ վերադարձի ուղղությամբ եւ վերադառնալ բանակցային սեղանին, անհրաժեշտության դեպքում նպաստել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև Վիեննայում ուղիղ բանակցությունների կայացմանը, ասված է հաղորդագրությունում։ Այսօրվա համար թարմ տեղեկատվություններն այսքանն էին, ՍիվիլՆեթը ավարտում է իր աշխատանքը ուղիղ եթերում, սակայն շարունակեք հետևել ՍիվիլՆեթին։